Դարպասի միջնակարգ դպրոցի 8-ից 12-րդ դասարանների աշակերտներն են։ Լոռու մարզպետարանի նախաձեռնությամբ այցելել են մարզպետարան ծանոթանալու մարզի գլխավոր կառույցում գործող ստորաբաժանումների աշխատանքին։ Դպրոցականներին առաջինը դիմավորում է կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետը, վերջինիս էլ ուղղվեցին կրթությանը վերաբերող տարաբնույթ հարցեր, ինչպես դպրոցական դասագրքերի ծավալների, այնպես էլ 12-ամյա ուսման պրոցեսի հնարավոր փոփոխությունների մասին։ Առարկաներ կան, որոնց մասով տեստային համակարգը կպահպանվի, առարկաներ կան, որտեղ փորձում են տեստային համակարգը համարժեք մեկական համակարգով փոխարինել։ Կոնկրետ թե ինչ ժամկետներում դա կիրականացվի, Փախչիկյան, ես հիմա հստակ չեմ կարող ասել, բայց մտածում եմ դա կարվի 2-3 տարվա ընթացքում։ Բոլոր հետաքրքրող հարցերի պատասխանները լսելուց հետո դպրոցականները եղան նաև առողջապահության ու սոցիալական ապահովության վարչությունում։ Այստեղ էլ առողջապահության բաժնի և սոցիալական ապահովության բաժնի պետերը հանգամանալից ներկայացրեցին իրենց գործունեությունը, պատասխան տալով նաև երեխաների մոտ առաջացած հարցերի։ Գյուղատնտեսության և բնապահպանության, տեղական ինքնակառավարման և հանրապետական գործադիր մարմնի հարցերով վարչությունում ընտանիքի, կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության, զարգացման, ծրագրերի և ելույթյան բաժինների գործունեությանը ևս ծանոթացան նրանք։ Որ մարզի ղեկավարը աշխատանքի բերումով մարզում չէր գտնվում, այդուհանդերձ երեխաները եղան նաև մարզպետի աշխատասենյակում։ Մարզպետ դառնալու ցանկության մասին էլ աշխատակազմի ղեկավարի հետ ավելի շատ կիսվեցին տղաները, չնայած աղջիկների շարքերում էլ կային այնպիսիք, ովքեր առաջին անգամ լինելով մարզպետարանում և վերջին ստորաբաժանումներին ծանոթանալուց հետո ցանկացան հետագայում աշխատել կառույցում, ի նպաստ սիրելի մարզի, ինչու՞ չէ նաև որպես մարզպետ աշխատել։ Մարզպետ թե մարզպետանի որևէ ստորաբաժանման աշխատակից նա լավ սովորել է, պետք վերջինները սկիզբում են Նարեկ Սարգսյանի հորդորը։ Աշակերտներն էլ աշխատակազմի ղեկավարին են փոխանցում մարզպետի հուշանվերը, պահունակություն հայտնելով նախաձեռնության համար։ Մարզպետանի դահլիճում շրջայցն է ամփոփվում, կիսվում են տպավորություններով ու արդեն ծնված նպատակներով։ Աշակերտները նշում են, որ երբևէ չեն եղել մարզպետարանում և այժմ բավականին տպավորված են հեռանալու, ցանկություն հայտնելով նաև նորից այցելել։ Աշխատակազմի ղեկավարը ողջունելով երեխաներին Արթուրն Ալբանդյանի անունից համառոտ խոսեց մարզպետանի աշխատակազմի գործունեության մասին։ Հանդիպումը բավականին արդյունավետ էր, իհարկե դարպասը մեր Վանաձոր համայնքին ավելի մոտ գտնվող համայնք է և երեխաների շփումները քաղաքի հետ ավելի շատ են, և մենք մտածում ենք, որ նաև ավելի շատ մեր հեռավոր գյուղի երեխաները գան շփվել մարզպետարանի հետ։ Մենք ունենք նաև հետևյալ գաղափարը, կարողանանք սերտացնել բնակիչ համայնք մարզպետարան կապը, որպիսի ի վերջո մեր համայնքի բնակիչները հասկանան, ավելի շուտ ոչ թե հասկանան, այլ իմանան, տեղեկացված լինեն, որ մարզպետարանի գործառույթները առնչում է ուղիղ իրենց հետ, և ընդհանրապես պետական իշխանության գործառույթները իրականացում են իրենց հետ։ Եվ ի վերջո նաև մի շատ կարևոր հանգամանք, մեր երեխաներն են լինելու վաղվա ուրեմն մարզպետները, փողմարզպետները, վարչության բաժնի պետերը, մարզպետանի աշխատակիցները, և չի բացառվում նաև, ինչպես մեր հանդիպումներից մեկի ժամանակ մարզպետը նշեց, որ այս այցերից հետո այո երեխաների մեջ այդ ձգտում առաջանա, իրենք էլ լինեն պետական կառույցներ։ Պետության մշակույթի և սպորտի վարչության պետ Մինա Սայդյանը փոխանցեց մարզպետն Ալբանդյանի պատրաստակամությունը հովանավորելու երեխաների էքսկուրսիան դեպի մարզի տեսարժան պատմամշակութային վայրեր։ Մարզի դպրոցականների նմանատիպ ճանաչողական այցերը մարզպետարան պարբերական բնույթ են կրելու, հնարավորություն տալով աշակերտներին ծանոթանալու իրենց մարզի գլխավոր կառույցի աշխատանքին։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։